Ողջույն հայեր ջան, ուզում եմ խոսենք մեր փոքրիկ հայրենակցի մասին, Արտյոմի մասին։ Կարելի ասել համացանցում գրեթե բոլորը գիտեն նրա հիվանդության մասին։ Կխնդրեմ վիդեոն մինչև վերջ նայել և տարածել։ Փետրվարի 8-ին Արտյոմը կդառնա 13 տարեկան։ Մեր բոլորիս նվերը կլինի, որպեսզի այդ մեծ գումարը հավաքվի։ Խոսքը 3 միլիոն դոլարի մասին է, 1 միլիոն դոլար և մի քիչ ավել արդեն հավաքվել է։ Ժողովուրդ ջան, գումարը այդքան մեծ չէ, ինչքան որ մեր կամքը և մեր սիրտը, մեր բարությունը, որ մենք կարող ենք ամեն մեկս մեր փոքրիկ գումարով ու աջակցությամբ այս հրաշք լույս երեխային կյանք պարգևենք։ Խնդրում եմ տարածեք և նշեք ձեր սիրված, սիրած դերասան, երգիչ, երգչուհի, բլոգեր, տիկտոկեր, ստրիմեր, կապ չունի, առավել ևս Ամերիկայում ապրող մեր հայրենակիցներ, ովքեր որ գումարներ են վատնում TikTok-ում, խնդրում եմ մի պահ ստոպ արեք, չեն նեղանա մեր հայրենակիցները, ում որ օգնում եք։ Խնդրում եմ մի պահ, շատ չէ, մի քանի օր, մի քանի անգամ այս երեխային այդ գումարները նվիրաբերեք, կիմանաք, որ կյանք եք փրկել։ Արտյոմի հետ խոսել եմ 2 օր առաջ, Արտյոմի հայրիկի հետ ևս խոսել եմ, Արտյոմի ընտանիքին էլ ցանկանում եմ ուժ։ Դե ինչ, հայեր ջան, սկսեցինք։ Ես ինչ նախաձեռնել եմ, կարծում եմ 80 և ավել տոկոսով հասել ենք մեր նպատակին։ Գնացինք բոլորս մեկ ուղղությամբ, փրկում ենք կյանք։